Arun Grigorian. Siro, Arun Grigorian. Շնորհակալ եմ, Արմենիա, արձագանքեցի։ Շնորհակալ եմ, որն է ոնց որ գործի գամարվել Հայլեայում։ Արդեն սկսվել է նա, տարբեր կետերում պայքարը սկսվել է, ինչպես է գնահատիչ։ Չէ, ես ուզում եմ հիշացնեմ մեր երեկվա խոսակցությունը։ Ձեր անտեղի պեսիմիզմը, իմ խորը վերլուծությունը, որ ես տարվա այդ հանդիպության ակցիաները լրիվ ուրիշ գովանդակություն ունեն և լրիվ ուրիշ տրամադրություն ունեն։ Ես ասեցի, դուրս եկա իմ կարծիքով, երեք, ցերեկը և երեկոյան, մենք ստացանք իմ ասացի ապացույցները։ Ինչ որ, ապացույցները ուրիշ բան, դուք միշտ բուզական եք վերաբերվում քաղաքական պրոցեսներին, ի տարբերությունից, որ վերլուծական է վերաբերվում քաղաքական պրոցեսներին։ Բայց, պարոն Գրիգորյան, ապրելու ենք և տեսնելու ենք։ Ապրելու ենք, տեսնելու ենք, մինչև մայիսի 9-ը հաղթելու ենք, եթե ես չեմ սխալվում, ձեր լրատվականներ իմ ինտերվույի վրա գրել ատենց բան չէ, էլի իմ խոսքերն է, բայց դուք ենքան եք կարևորել իմ խոսքերը, որ դրել եք վերնագիր, ճիշտ է։ Որ Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակ մանիպուլյացիաները պես։ Մանիպուլյացիա չի, դա բանը, չոր վերլու ձեր կարմիր գծերը կջնջենք, ով որ չբերա երեխակ ունենա, ով որ բանը ամուսին չունի, կբավարարենք ձեզ, մի ոչ եմ սաղ լավ կլնի, եթե ես ուզենայ մանիպուլացնեի, ըստեղ կյանքս կերել են, ուրեմն ամեն մեկը գալիս է իր հանճարեղ իդեայով, ոնց է պետք անել, որ ժողովուրդը գա, սկսած ձրի ասում եկեք ձրի հաց բաժանեք, վերջացրած բանը, այդ բան, ասեք, որ վարքերը կջրեք, ասեմ, դու եղբայր, դու աննորմալ ես վարշի, դույս դու ինչ ես ուզում, որ երկրորդ Նիկոլ գա Հայաստանը, ասել եմ, միատել եմ ասում, արտակարգ մարդիկ են գալիս ըստեղ, գալիսա հայ ազգը, ես իմ ուզածը տեսնում եմ ես քանի օրը, չի գալիս այն թափթփուկ մասան, չեն գալիս անիմաստ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող անիմաստները, գալիսա հայ ազգը, գալիսա այն մարդը, որը որ իրա ժամանակը, իրա ուժերը չի ափսոսում, որովհետև Հայաստանի Հանրապետությունը գտնվում է բանի անդունդի եզրին, ստեղ միատել բանը գործիչ կար առաջարկում էր, ասմա եկի փող հատկասնենք, ասմա մարդիկ ռայոններից գան, ասմա դե ճանապարհը ծախս, ստեղ քնալ մնելա, ոչ, ես գիտեմ մարդկանց, որոնք որ ամեն օր աշխատանքից հետո տրանսպորտով իրանք մեքենա չունեն, գալիս են ազատության հրապարակ, ստեղ մնում են միտինգի, մինչև գիշերվա 11-12-ը, հետո չգիտեմ ոնց, գնում են շրջաններ, բայց էլի մյուս օրը առավոտ գնում են գործի, գործից հետո մի հատ թեթև հացուտել ու գալիս են ըստեղ, գիտեք չէ, հայրենիք գոյություն ունի, այդ մարդկանց համար կարևորը հայրենիքն է, ոչ թե հացուտելը, փողը մնալու և այլ և այլ, այ այդ մարդիկ են ստեղ գալիս, այդ է կարևորը, ով որ ազգությամբ հայ է, ով որ գալիս է ստեղ, ինքը կհասկանա ես ինչ եմ ասում, ստեղ որ գալիս ես, ոգևորություն ես ապրում անկախ քեզնից, անկախ մարդկանց քանակից, այ էտ աստեղ կարևոր, իսկ որ Նիկոլենց եթիմների հետ հաշվարկը սկսվել է, մինչև մայիսի 9-ը, իմ կարծիքով դա փաստ է, ես հիմա ասում եմ ոչ թե ուզական, այլ վերլուծական։ Նայրա, հիշում ես, չէ մայիսը։ Կարողա մայիսի 1-ը սխալ եմ ասել, մարտի։ Մայիսի 1-ը ուժի մեջ է, փետրվարի վերջին ասել եմ մայիսի 1-ը, 10 օր, ես տղամարդավարի կկրվեմ մայիսի 1-ը, բայց մայիսի 9-ը կկրեմ,
9 օր, այդ 4 տարի սպասել եք։ Բայց մարդանից էլ ասեց, որ եթե այստեղ մենակ մնա մարդ չլինի, մենք այս ինչ պիտի անեմ, պիտի գնամ, հիմա այսպես բաներ ենք, բայց ոնց մենք մեռել ենք, որ պարոն Վանեցյանը մենակ մնա։ Չէ, պարոն Վանեցյանը մենակ չի մնա, ոչ ոքի մենակ չի մնա։ Ես պատասխանեմ պարոն Վանեցյանը, եթե ընդդիմադիր քաղաքական գործիչները չգնան տուն, մենք հաստատ չենք գնա։ Այդ ամբողջ անցած տարին ապացուցեց։ Անենց որ մի անհանգստացեք եւ երկրորդ ինչ առաջարկներ ունեք այսօր հանել կապված։ Երեք ասել եմ, այսօր է կրկնել, եթե դրատվական դաշտում ես ասենք ոնց է չլնի մայորի կամ փոխգնդապետի կոչում ունեմ, փողոցային ընդդիմադիր շարժման մեջ, ես շարքային եմ, ուրեմն պետ չի, ստեղ կան հրամանատարներ, որոնք որ ինձնից ու շատ շատերի շատ ավելի լավ գիտեն, թե ինչա պետք անել, որոնք որ պլանավորել են, արդեն մենք ոչ միայն հավատում ենք, նաև տեսնում ենք, որոնք որ գծել են այս հաղթանակած ճանապարհը, և ասենք իմ շարքայինի գործը նա լսել հրամանները եւ դա կատարել։ Պետքա գնալ քայլերթի, գնալ, պետքա գալ միտինգի, այսինչ օր, այսինչ ժամին ստեղ պետքա գտնվել։ Ուրեմն դա կատարել, առանց տրտընջալու, առանց կներեք բան այդ ազգափրկան սենց իդեաները խոդի տալու, հանգիստ տղամարդավարի։ Ու վերջացավ մայիսի 9-ին, այս ամեն ինչը վերջանում է։ Մենք պետք է մեր երկիրը հետ վերցնենք թուրքերի ձեռից։ Կներեք, թուրք եթիմների ձեռից։ Այդ կներեք, այդ հետո կասեք, հա, համամիտ, այդ նոր ասեցի, հա, ձեր հանճարեղ իդեաները ձեզ պահեք, եկել եք ստեղ այն եք, կակցեք։ Եթերում ենք մենք ներողություն ենք։ Այդ տեսեք նաև այս հարցը, բանդիկը շատ հաջող ինքը կարող է։ Որ ասեմ կյանքս կերտել է։ Հա, ասում եմ ոչ զենք ունեցեք, ոչ բան։ Նաև զենքով է պցկում։ Այսօր ասես ովացների հարազատներն էլ այդպես ոչ համաձայն չէ։ Համաձայն չէ, որ չի, նայեք, այդ ով որ այդ բանը ասում է, այդ նիկոլիզմի ինֆեկցիա մտելա մինչև այն ուղեղի են ամենայն մութ անկյունները։ Բոլորը պատկերացնում են հիմա ոչ թե իշխանապողություն, այլ հեղափոխություն։ Հեղափոխություն նիկոլական ձևով, որը որ իրականում սորսական է, հա, Ջիմ Շարպի մետաձիշկովա, չէ, եղբայր։ Միատել եմ բացատրում, եթե մենք ասենք բոլորը, սա ուզենայինք հերթական նիկոլ, ոնց եք ասում, ազգակործան պատուհան, բերենք էլի հայ, պատուհանա ինքը, պատուհաշի, մենք հերթական պատուհան բերենք դնենք Հայաստանում, հա, այդ բանովա պետք գնալ, եկեք ձերի զղտկվեք այս ասֆալտի վրա բանկերի, լոբի կերեք, կղտացեք, եկեք ձեր վարկերը մարենք, ձեր կարմիր գծերը ջնջեք, ուստեղ գիտեք ինչքան ժեղ կա, ինչքան եթիմ կա, սա գալուել ըստ էկ այն է, մինիմում 100 000 օքի ստեղ մարդ է կայ։ Ուցե նպատակին հասնելով ամ ոչ, ոչ, միայն թե հեռացնեն։ Ոչ, չի լինում տես պատմության մեջ։ Նպատակը, то есть բանը մեթոդը, то есть նպատակը չի արդարացնում մեթոդը։ Եթե մենք ուզում ենք հայերով տեր լինենք մեր երկրի, ոչ թե 50 դրամանոց դիշոկիկը, որ ասում են, մենք ենք տերը մեր երկրի, որ հիմի պլինտուսների տակ մտած բանը, իրանց այդ պայոկն են կրծում նիկոլական թուրքի փողի, այլ մենք իրոք ուզում ենք ստեղ լինի հայկական պետականություն, սա պետք է լինի իշխանապողություն, ոչ թե հեղափոխություն, ստեղ պետք է գան հայերը, ոչ թե զբրոդը, եթիմները, ու սա պետք է լինի, այս պրոցեսը պետք է կատարեն մարդիկ, որոնք որ շատ լավ հասկանում են ինչի համար են նրանք եկել եւ ոնց են անել։ Ինչ որ վերաբերվում է զինված մինված բաների, ես շատ հուսով եմ, որ արյուն չի թափվի, բայց ուզում եմ նաեւ ասեմ նիկոլական եթիմներին, այդ ուժայիններին, բան եւ այլն, եթե պետքա Հայաստանը հայերին վերադարձնելու համար, Արցախը պաշտպանելու համար արյուն թափել, ըստեղ մենք պատրաստ ենք։ Մենք պատրաստ ենք։ Դուք պատրաստ եք, դուք եք պատերազմից վախենում, այ թուլ եք։ Ղզիկ։ Լավ, այդ բառը ուզում եի ասել, չեմ ասել։ Այ ղզիկներ։ Ստեղ պիտի գան մարդիկ, որոնք որ պատրաստ են մինչև վերջ կակնել իրանց պետականության համար։
Դրա համար պետք չի տենց իշխոր մետադալոգիաներ բան եւ այլն։ Եվ ձեզ ասեմ, երեկվանից սկսած մարտի գալիս են։ Մոբիլիզացիան շատ լավ է լինում ա։ Մարտի գալիս են, երբ որ կոնկրետ խնդիր ա դերվում։ Ու գալիս են ճիշտ մարտի։ Ազգը այսքան ա։ Ձեզ ասեմ, երիկ ա։ Ես միշտ ասել եմ, մի 100,000 ազգ ա մոտավորապես։ 2 միլիոնի մեջ։ Ահ, ծովա։ Շատ լավ, նորից ձեր փոչը ինչու պիտի գան։ Լավ։ Եվ ավարտեց։ Չէ, ես ինչու պիտի գամ։ Պիտի մասնակցեն։ Չէ, չեմ ասում։ Իրանք ինչու պիտի գան։ Ահ, ոչ, դուք շատ ցխալ հարց եք տալիս, ինչու պիտի նրանք գան։ Կա գալու մի պատճառ։ Երբ որ սիրտը տնենց ա դաղում, տնենց ա վառվում, որ դու չես կարա նստես տուն։ Երբ որ դու մտածում ես, որ չէ, քանի տոկոս եմ ասել եք հիմա։ Նայեք, այս process-ին կոչով մարդ չես բերում։ Մենք ստեղ ֆուտբոլ չենք խաղում, որ ասեմ, եկեք մեր տմին բալը տարեք։ Ստեղ տիկ, ստեղ գալիս է մարդիկ, որոնք որ ոչ թե կոչով են գալիս, այլ որովհետև չեն կարող տունը նստել։ Որովհետև իրանք պատկերացնում են, որ վաղը իրանք երեխեքին իրանք թորներին ինչ են ասելու։ Ասել, երբ որ հարցնելու են պապիկ կամ պապա, երբ որ թուրքերը գրավել էին հայրենիքը, դու ի՞նչ էիր անում։ Տունը նստած չա, էլ խմում։ Երեխեքը թքելու են իրանք երեսին։ Այ այն մարդիկ, որոնք որ այդ պատկերացնում են ու հասկանում են, այդ մարդիկ գալիս են ըստել։ Ես կոչ չունեմ ոչ մեկին անելու, բացի մի կոչից։ Ես եւ իմ համախոհները ըստեղ ենք։ Մինչև հաղթանալ։ Ուզում եք մեզ միանալ, եկեք։ Մենք ստեղ ենք, ստեղ։ Ոչ Վանեցյանը, ոչ Գրիգորյանը, ոչ Զորաբյանը ստեղ մենք մենակ չենք մնալու։ Ես դες հավաստիացնեմ։ Բավականաչափ հայազգի ներկայացուցիչ կա Հայաստանը։ Իմ գնահատումներով բավականաչափ հաղթելու սկզբից ներքին թուրքին, որից հետո մենք կկառուցենք մեր բանակը, մեր պետականությունը եւ կհաղթենք արտաթշնամու։ Ես դրանում այս քանի օրը արդեն համոզված եմ, հատկապես ապրիլի 23-ից հետո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։